İslam'ı ve Skabreng ya. Hinktari. Ya Skabreng kur. Lucia moved to Hollywood 40 years ago and I have not seen her since then. I'm scared of what I might find out. I'm scared to face the truth. But she's the only one left who can tell me more about my grandma. She too has those spooky tattoos. Ես մստիկ եղածալի եմ, ես միշտ նենային գարցնեի, որ ինչու ցերկերուց վրա աստեղեր այդ նշանը։ Ցերկերուց վրա ճոճիխներ գային, որ գնեն գոր։ Մենք այ երկու քուր քացինս կյալը մեզի ըրեկասանք։ Եվ խաչկա։ Ես Ստեփան երթրեր են մոդելներ։ Հա։ Իրենք է մեզի բես ճոճիխ են նողները։ Մեզ չեն։ Դաստաս ներկու դարեն ճոճիխներ։ İrenç biz men ka stirov güzel kor ki enen. I do not believe Lucia. What she is telling me doesn't make sense. An Armenian girl would never willingly tattoo her hands and face with Turkish signs. Ինչ քրվեր է վրան օրնական դեպքում։ Հոս խաչ է հայկական։ Հոսա իրենց տրոշակն է։ Տրոշակն է։ Սերկական տրոշակն է ասի, հա։ Տրոշակ, յա։ Okay. Հոսա իշտ սանդր պաներ։ Հոսա իրենց տրոշակն է։ Հոսա խաչ։ Այսինքն էստեղ Լուսինը եւ Աստղը գա թրկական տրոշակը։ Այո, այո։ Մամաս բաբաս փախերը միտ բռնեն եղեր։ Փախերը բաբաս մամաս քույրը գստաս 12 դարեկան երեսին ծեփ կծերը որ չտեսնեն։ Ադի դեսա ես, բաս։ Մուրադեն մինչև հələ նովով եկա, հանով եկա։ Բայց դիք նավերով, մամա ես քիր գնստեր էի։ Չուճիխ էի ես, համ ցանկ երաձի բես։ Զենք սխմեցին, որ փռնեն նավաբեդը, ջարբիկ շարժեցա, ազատ եցմեզի։ Է մարդը մեզի ազատեց դեր դրական եղավ, չենը բիտմորտային մամայի սատ, մեզի ա։ Քույրիկս 12 դարեկան, ես 5 դարեկան էի։ Դուք ձեր անունները փոխեցիք։ Չէ, մեր անունները չփոխեցի։ Նենեի անունը ինչու խանում է, որ խանում վայա չհայկական անունը։ Քույրիկս անունը խանում էր, ես Լուսիա էի։ Հա։ Իմ անունը Նսեկետերին։ Ինչ դերին։ Լուսիկ, Նսեկե։ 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 Քույրիկս անունը խանում էր, արդեն խանում մնաց։ Հա, արդեն թրկական անունն է։ Մամաս Մարգրիտ դեր Մարգոթերին։ Հա։ Մերամ թվին, մերամ։ Մերամ, հա։ Մերամ։ So փոխեցին անունները, որ եմ։ Անունները փոխեցին։ Մամայդը ինչ էր, արաբեր, ինչ էր։ Քուրդեր։ Քուրդեր նորան։ Յա, քուրդեր։ Քուրդերուկով նեինք մենք, ավոր քուրդերեն գխոսեինք։ Յա։ Իսլամը վես կապրեինք, յա։ 5 տարի։ Մեա Սինգապրեինք կոր։ Յա։ Գխաղային ճոճիխներուն հետը։ Բայց դիք ոչխարներ գար, ոչխարները գարնեինք։ Բարդեզը գխաղայինք այդ բտիկ չիտիկներուն հետ։ Դե խոսեիք այդ մասին։ Չէ, հետ չէիք խոսել վերջում։ Չէ, մամաս չէր խոսում։ Համը չէր պատմել։ Նո։ Ինչու։ Չէր պատմել, սիրտ չուներ պատմելու։ Դուն չես գիտեր այդ մամությունը։ Չէ։ Ինչու չես ասել, կամը չնասսելով չես ասել։ Որ ինչի՞ ասել։ Ես ուզեմ թուրքերը ըրեն դա երկայն բարապատ մտյուն։ Բաբաս մեզի քյուղմը դարավ, քյուղը չոճխները ըրեր են, լմնցով կնատ։ Կարչ կգդրես կմն։ Հիմա ասի պամբը չներ ինձի։ Արդունք մչի դար։ I was frustrated. I went back the next day with the hope of getting something more. But I met a wall of silence. She would not talk to me. Հետույքի երկու ոսկորների ծայրին Հետույքի ոսկորները գտնելու համար Ձեր երկու ձեռքերով Bu dövme bir bileğine doğru gidiyor.
burada da parmaklarında var. Bir de ayaklarında var. Bu ayak dövmesi de şeyle ilgili.